Որովհետև մեզ համար մի մանուկ ծնվեց, մեզ մի որդի տրվեց, եւ իշխանությունը կլինի նրա ուսի վրա, եւ նրա անունը կկոչուի Սքանչելի, Խորհրդական, Հզոր Աստուած, Յաւիտենականութեան Հայր, Խաղաղութեան Իշխան։ Եսայի 9-րդ գլուխ, 6-րդ խոսք։ Յիսուս Քրիստոսը իր գերբնական ծնունդից սկսած դէմ գնաց մինչ այդ ընդունուած բոլոր չափանիշներին։ Նրա ապրած կեանքը եղաւ օրինակ ու կատարելութեան չափանիշ։ Նրա ասած խօսքերը կեանք տուող խօսքեր, նրա մեկնած ձեռքը բժշկող ու փրկող։ Նա փոխեց ողջ մարդկության պատմության ընթացքը եւ այսօր էլ շարունակում է փոփոխություններ բերել։ Պատահական չէ, որ հրեշտակներն այս խօսքերով աւետեցին Յիսուսի։